Ողջույն, սիրելի հեռուստադիտող, տեսաք դիտումների փուլի վերջին օրվա եթերը։ Ինձ համար շատ հետաքրքիր էր ամեն օր միասին բացահայտել տարբեր տաղանդներով օժտված մասնակիցների։ Վստահ եմ, դուք նույնպես մեծ հետաքրքրությամբ հետևում եք մեր հաղորդումներին։ Մեզ արդեն ծանոթ մասնակիցները առաջիկայում դեռ կհասցնեն մեզ զարմացնել իրենց նոր ունակություններով։ Իսկ հիմա առաջարկում եմ տեսնել, թե ինչ էր կատարվում Շանթում կադրից դուրս և թե ինչպես էին մեր նոր մասնակիցները պատրաստվում իրենց ելույթներին։ Եթե մտածում եք էլեկտրոմոբիլ գնելու մասին կամ փնտրում եք վստահելի սերվիս և օրիգինալ ավտոպահեստամասեր, L-Drive Holding-ն առաջարկում է ամբողջական և համակարգային լուծումներ մեկ վայրում։ Փորձ, պատասխանատվություն և նորագույն տեխնոլոգիաներ։ L-Drive Holding-ի շնորհիվ ձեր ընտրությունը կլինի վստահ ու ժամանակակից։ Come on and cry me a river. Ի դեպ, մեր մասնակիցների վարսահարդարումն ու դիմահարդարումը ապահովում է ոչ աբան կոլորիստ վարսահարդար Լուսինե Գասպարյանի թիմը։ Դե ինչ, բոլորն արդեն պատրաստ են, դուք հարմար տեղավորվեք, կարող ենք սկսել դիտումների փուլի վերջին օր։ Գնացինք։ Անգութ բախտը վիկա ջան մոտիկ չի գա, դարդիս ընկեր Սյուզի ջան մեկը չկա, մանուր մոլորն ալե ջան ման եմ գալիս, թարլան ղուշը սունե ջան ուր է չի գա, ուր է չի գա։ Ոչ։ Ոչ։ Ասում եմ այո։ Շնորհակալություն շատ, հաջողություն ձեզ։ Ես ասում եմ այո։ Շնորհակալ եմ Անդրեին, հուսամ կարդարացնեմ բոլոր նրա նկատառումները։ Ուղղակի եկել եմ ցույց տամ իմ արվեստը, ուրախացնեմ մեր ժողովրդին։ Դե արտիստին բնորոշ հուզվածությամբ եմ հուզված։ Հաշվի կառնեմ ժյուրիի ասածները հաջորդ անգամ զարմացնելու համար և գործիքս ավելին ցույց տալու համար։ Քանոնը ունի լայն հնարավորություններ, ուղղակի քանի որ առաջին փուլի համար պետք էր ներկայացնել ընդամենը 2 րոպեանոց գործ, ընտրեցի այս ստեղծագործությունը, էքսպրոմտը։ ACH Travel տարիներ շարունակ կանգնած է Շանթ հեռուստաընկերության միջազգային նախագծերի կողքին։ Համահայկական շրջագայությունների ընթացքում ACH Travel-ը հնարավորություն է տալիս հայ տաղանդավոր երիտասարդներին ներկայանալ ամերիկահայ համայնքին, ամրապնդելով Սփյուռք-Հայաստան կապը և ստեղծելով անմոռանալի հիշողություններ յուրաքանչյուր մասնակցի համար։ ACH Travel, երբ ճանապարհորդությունը միավորում է ընտանիքը և ընկերներին։ Բրավո։ Լավ տրամադրություն ունեի ու ես ինձ ազատ էի զգում բեմում։ Հələ որ մտածում եմ, որ շանս ունեմ։ Ինձ իրականում չէր հետաքրքրում, որ անցնեի, ինձ հետաքրքրում էր, որ TV-ում երևայի։ Սա դեպի ներքև կդնեք դեմքով, որ ես չտեսնեմ ինչ եք գրել, չի պայթելու։ Ուզում եմ մտածեք այն մարդու մասին, որ ամենասկզբում եք գրել։ Ինձ կնայեք։ Էս պատկերացրեք, որ իրա հետ էստեղ շփվում եք։ Ես ձեզ մի հարց ունեմ, իրականում երկրորդ անունը որ գրել էի, ինձ հետաքրքիր է այդ երկրորդ մարդու մասին Կարող եք նույն Անպայման կգուշակեմ հաջորդ փուլում։ Հիմա մեզ բոլորիս հետաքրքիր է, արդյոք դուք ունեք ճիշտ պատասխանը, թե Սյուզաննան երկրորդ անունը ումն էր գրել։ Իհարկե, ուղղակի այսօր որ գուշակի, այդքան հետաքրքիր չէր լինի, թողեցի հաջորդին։ Ամեն ինչ հիմնականում ստացվեց այնպես, ոնց ուզում էի։ Խաղաքարտերը այ սենց բացեմ, միատ ցանկացած խաղաքարտ կտեսնեք, բարձրաձայն ասեք։ Սրտի 9։ Սրտի 9։ Վերջնական թողում եք։ Տեսեք, սրտի 9 մի քիչ վերև բարձրացնեմ։ Գիտեք ինչի եք սրտի 9 ասել, որովհետև ես ուզում եի այսքանի մեջից հենց սրտի 9 ասեիք, որովհետև այստեղ բոլոր խաղաքարտերը վերցրել եմ կապույտ խաղաքարտերից։ Մի հատ կարմիր խաղաքարտ կար ու հենց ձեր ասած սրտի 9։ Ըստ ձեզ, մյուս փուլում Գագիկին կհաջողվի գուշակել մյուս անունը։ Գրեք ձեր կարծիքը մեկնաբանություններում, ինձ նույնպես շատ հետաքրքիր է, բայց դա կիմանանք միայն ու միայն հաջորդ փուլում։ Իսկ մեր բոլոր չանցած մասնակիցներին ես եւս մեկ անգամ ուզում եմ ասել, որ չտխրեն ու շարունակեն շարժվել առաջ։ Իրականում ես սպասում էի ավելին, բայց շատ ուրախ եմ, որ մասնակցել եմ այս ծրագրին եւ գոհ եմ արդյունքներից։ Եթե երևակայությունը համ ունենար, ապա այդ համը հաստատ Pinkberry Utopia պաղպաղակը կլիներ։ Միայն պատկերացրեք, նուրբ ու կրեմային 100% վանիլային պլոմբիր, կաթնային շոկոլադի կտորներով, իսկ այս համադրությունը կատարյալ է դարձնում հատուկ բաղադրատոմսով պատրաստված խրթխրթան վաֆլին։ Utopia պաղպաղակ, որ տանում է համերի երևակայական աշխարհ։ Now you ride the river over you. Դե բեմից առաջ մի քիչ սովորական զգացողություններ, շատ ոչ այդքան լարված էի։ Ուղղակի ժյուրիի սպասելիքները մի քիչ ավելին էին։ Սա իմ առաջին փորձն էր։ Այս իմ սիրուն բարգարուն է, ծաղիկները արթնանում են, սիրո ճամփան ինձ տանում են, հովի նման մեղմ քայլում են, աչքի տակով ինձ նայում են։ Օպա։ Դե շատ կտրուկ էր ամեն ինչ, կներեք, առաջին անգամ չեմ ես բեմում, իմ համար եթե այսքան ցավոտ ու այսքան դժվար է, ես պատկերացնում եմ այն մարդկանց համար, ովքեր առաջին անգամ են, ինչքան ավելի դժվար է։ Ես ճիշտ է պատրաստվել էի նույնիսկ ոչին։ Գեղեցիկ ու սիրուն, բայց մենակ։ Իրականում մի փոքր վատառողջ էի, կարծում եմ դա էլ նպաստեց դրան։ Մի փոքր լարված էի, մի փոքր չէ, շատ լարված էի ու ես ինձ նույնպես դուր չեկավ իմ ելույթը։ Թող լինի դիմացիր մանուշակ։ Սկսեք ձեր օրը թեթև ու թարմ սննդով։ Milky-ն առաջարկում է միշտ թարմ կաթնամթերք, որը պատրաստվում է բացառապես բնական կաթից։ Համեղի և օգտակարի համադրություն՝ կաթ, մածուն, թթվասեր, հատիկավոր կաթնաշոր։ Իսկ յոգուրտները կզարմացնեն ձեզ իրենց նուրբ համով, քանի որ հարուստ են թարմ մրգերի և հատապտուղների ախորժելի միքսերով։ Սպիտակուցների լավագույն աղբյուրը ձեր սեղանին։ Կատարյալ ու սննդար կաթնամթերք ձեր և ձեր փոքրիկների համար։ Milky-ն, առողջ ընտրություն, առողջ օրվա համար։ But now I've got info on my own, my own, my own. Չանցա, բայց չեմ նեղվում ընդհանրապես, որովհետև պատրաստ էի, որովհետև շատ լսել էի, որ ճիշտ երգ ընտրված չի, բայց եւ այնպես փորձել եմ կատարեմ ամենալավ կետը, որ կարողացա։ Եղավ այն ինչ եղավ, ամեն դեպքում շնորհակալ եմ շատ, լավ կարծիքներ էին ու ամեն դեպքում հետագայիս համար ամենա տենց կարևոր կարծիքները կօգտագործեմ դեռ։ Ես ասում եմ ոչ։ Ես ասում եմ ոչ։ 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 Չընկճվեք, ընդհանրապես չընկճվեք, որովհետև սա մրցույթ է, այդպես էլ է պատահում։ Մեր գործընկերն է Royal Armenia ընկերությունը, որի հետ ամեն օրը սկսվում է սիրով ու էներգիայով։ Առաջարկում է սուրճի և սրճային ըմպելիքների անընդհատ թարմացվող տեսականի, արդեն 30 տարի շուկայում։ Դե ինչ, միասին ամփոփեցինք դիտումների փուլը, մասնակիցների հետ ուրախացանք, մի քիչ հետ տխրեցինք, հանդիսատեսի և ժյուրիի հետ զարմացանք և ինչու չէ նաև հիացանք։ Իսկ առջևում մեզ սպասվում է զտման փուլը, որտեղ կտեսնենք, թե ովքեր են այն տաղանդավոր հաջողակները, ովքեր կմիանան արդեն իսկ անցած մասնակիցներին։ Իսկ դուք հետևեք մեր թողարկումներին ամեն հինգշաբթի ժամը 21:30-ին Շանթի եթերում։ Իսկ եթե կցանկանաք հաղորդման թողարկումները տեսնել եթերից մի փոքր ավելի շուտ, ապա ուղղակի ներբեռնեք Շան Digital TV հավելվածն ու բաժանորդագրվեք։ Իսկ մենք կհանդիպենք։